Araca dönmen ilm o mit patrastakamutyun nay paymanor vaser ilm o vesna parten nay mi hangamankov arten mi kan intrutyuner mets amasnakan karogov Malatsia Sebastia hamaykun chein arachadelun vasey ishanutyan mas gakhmokh ujerits ayl nerkatsel misht mer teknasyor er linum gitek nakhkenum kuzerots entratarazkum apokhapokyaner arachadelun հետագայում հայտնի դեպքերից հետո երկու ընտրությունները դադարեցրեցին, ընտրություն եղա և այդտեղ առաջադրվեց Օրյան Նահապետյանը, որը գիտեք անմիջապես էլ կապված է պարոն Ալեքսանյանի հետ խնամի ազգակցական նաև այս մոտեցումն է, որ երբ որ համայնքում տեսնում ենք ինչ վիճակ է տիրում, այսինքն ոչ գործում վիճակ է պատահում իրական. Անկեղծ ասեմ, ես Գոյուն Նահապետյան, երբ որ արդեն առաջադրվեց է, ազգային ժողովի կայքը բացելով, նաև են դեմքով տեսնեմ ճանաչել իր պատգամավորի, որը պետք է գոնե մի անգամ հանդիպում ունենա դրանց, գոնե արդեն մենք նրա ներկայությունը տեսնենք, բնականաբար դա չէ կարելի, որովհետև խնդիրը ժողովի համար աշխատելը չէ։ Իմ առաջադրումը նաև պայմանց է դրանով, որ 20 տարի ունեցել եմ այն կերսարկությունը աշխատանքային փորձը, որ այսօր ես պատրաստ եմ աշխատելու ազգային ժողովում։ Որ տեսնում ենք ժողովի սոցիալ-տնտեսական վիճակը, բնականաբար արդեն շատ հարցերից կարելի է չխոսել, որտեղ մարդը երբ որ ունի վիճակի չլինում աշխատանք ունենա, իր ընտանիքը կերակրել, բնականաբար շատ հարցեր իր համար երկին պլան է ուղղվում, այսինքն քաղաքացին սկսում է խորտանալ օտարվել պետությունից, կորցնելով վստահությունը։ Ընտրությանը մասնակցելով փորձում ենք այդ վստահությունը ներշրջել։ Այսինքն այնպես չէ, որ իշխանությունները ինչ ինչպես ժողովի մոտ էս ընդունված է, որ ինչեր անենք, ինչեր չանենք, մեկա լինելու է իրենց ուզածը, ոչ, այդպես չի լինելու և տեսնեք ընտրությունների ընթացքում։ Ինչեմ ես այս տարածքում առաջադրվելիս, ոգի չգիտեմ ինչի կյանքի բերումով, թե վախտս բերել կամ չի բերել, ես ամենայն Եվ հրազգան մեկենը արտադրական միավորին ստեղափոխվեցի աշխատելու մաս արտադրական միավորին։ Եվ այնտեղ աշխատել է մինչև Երևանի քաղաքապետ ընտրվել կամ խախորդի գործադիր կոմիտեի ընտրվել։ Եվ 90 թվականին ես այդտեղից 6-4 թաղամասից և 6 թաղամասի մի հատվածից ընտրվել եմ քախորդի պատգամավորին։ Ես շատ լավ տեղակեմ, թե Հարավարևմտյան Բանգլադեշի մատրող կամ Մալատիա Սեբաստիա համայնքում ապրող քաղաքացիների խնդիրները, որոնք ընդհանրապես Երևանին են, ես ես չէի ասել, որ ինչ-որ մեծ տարբերություններ կան, թե դուք կամ Կենտրոնի բնակչի և ծայրամասում ապրող բնակիչների պայմանների, կյանքի պայմանների ապրելակձևի մեջ, բայց որո դեպքերում ես չեմ ուզում առանձնացնել, որ ես պատգամավոր, եթե հնարավորություն ունենամ որպես պատգամավոր նրանց աշխատեմ ազգային ժողովում, այսպես առանձնահատուկ ուշադրություն եմ դարձնել այդ թաղամասին, ոչ, խնդիրը կայանում է նրանում, որ ընդհանրապես պետք է փոխել ամբողջ համակարգայությունն այլ Երևանում։ Եվ պատահական չէ, որ մենք 9 թվականին, երբ որ ավականում ընտրություններին մասնակցեցինք և ունենք համապատասխան հնարավորություն մասնակցել ավականում աշխատանքներին, չկարողացանք, որովհետև հենց պատճառներից մեկը մեր թաղամասում տեղի ունեցող անօրենականությունն է։ Շատ երկար ժամանակ չի անցել, ու հիշում, որ հիմնական անօրենականությունները տեղի ունեցան հենց հարավարևմտյան թաղամասում։ Այնտեղ եղել հարձակում, այնտեղ եղել հայտի պատմությունների դիվանագիտական ներկայացուցիչների քաշքշուկ, ծեծեր և այլ, և այլ, և այլ։ Ծրագրել է ընդհանուր է, այսինքն ունենք Հայազգային կոնգրեսի ծրագիր, որը հենց իմ ասած համակարգային փոփոխությունն է իմ մեջ ներառում, բայց ես չեմ բացառում իհարկե եւ պարտադիր եմ համարում, նաեւ եթե մեծամասնական ընտրված պատգամավոր է, նա խնդիրներ կունենա նաեւ համայնքի դվերտարածքի բնակիչների հետ, և ինքը իր պարտավորությունների մեջ պետք է նաեւ դա ներառի, որպեսզի այդ մարդկանց հոգսեր և փորձի օգնել, ինչքանով որ օրենքին են թույլ է տալիս, ինչքանով որ օրենսդրական նախաձեռնություններով կամ իր գործողություններով ինքը սահմանափակված չի պատգամավորը այս մեծամասնական ընտրատարածքի բնակիչների իր ընտրողների շահեր պաշտպանելու։ Այն մարդիկ, ովքեր որ իսկապես Հայաստանի ապագայով անհանգստացած են և այսօրվա իրող իրավիճակի իրավիճակի չեն հանդուրժում, և նաև հատկապես մեծ հույսեր են կապում նորմալ ընտրությունների անցկացման հետ, բոլորի համար խնդիր համար մեկը պետք է լինի հենց այդ օրենքի կիրառումը։